Օդանավակայանից ես վերցրել այդ աղջկան։ Այդ ցավը տանեմ, բերել եմ Գլենդել։ Մարդուն չեն դիմավորել, մնացել փողոցը։ Արի գնանք քնենք, արդեն ուշ է։ Ես չեմ ուզում քնել, ուզում եմ իմանամ, այս տանը ով ա եղել։ Էս ինչի ես դռան մոտ կանգնել։ Աննա, ընկել եմ ամբողջ Լոս Անջելեսը քեզ եմ մաղալ։ Խաղալիքի խանութում վաճառող կաշխատես։ Ես վաճառող։ Սոս, քեզ հետ եմ, ճամպրուկներս մեքենայիդ մեջ են, չէ՞։ Որ լիներ ոնց չէ բերի, ցավը տանեմ։ Անունդ ինչ ա։ Նարբե։ Շատ ուրախ եմ, Նարբե։ Գնացին Լիկա ջան, չմտածես ցավը տանեմ, որ էլի գա ընկերը, էլի կցրկե հա։ Փաստորեն Տիկոն ինձ ա ման գալիս։ Այդ ցավը տանեմ, քո ասեղ չի որ կորի։ Բա ես հիմա իրան որտեղից գտնեմ, հա։ Հա, մի անգամից ես ասամ դու ժեշտանչիկ ես։ Ինչիկ է։ Ես նշանված եմ։ Մադարիս տուր։ Զանգի։ Ձեր երեխային վերցրեք ձեզ մոտ։ Շատ շնորհակալություն։ Խնդիր չկա։ Դուք ասեք երբ ենք հանդիպում վաղը։ Հանդիպում ենք։ Էս ինչ ձայն է։ Դու ուղղակի լարված ես ու դու պիտի հանգստանաս, հա։ Ախպերես, արի վեր։ Ո՞նց ես։ Լավ ես։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Լավ։ Չկա, չկա։ Ասում եմ, բա դες բա լավ տեղ չհրավիրեմ, համ երեխան ուրախ կլի, համ դու ուրախ կլես, ես էլ ուրախ կլեմ։ Սակայն սիրտ ուրախ կլե, հա։ Սոս։ Ջան, փիսիկս։ Արի, արի ասեմ։ Ինչ ես անում այստեղ։ Մեծով ոնց մնա։ Ես քեզ չեմ հասկանում։ Լավություն եմ անում, դժգոհ ես, չեմ անում, դժգոհ ես։ Լավ բան եմ անում, նեղվում ես, չեմ անում, դժգոհ ես։ Այ ցավը տանեմ։ Ինչ անեմ քո համար որ գոհ ես։ Մեռնեմ սրտիդ կլապանների զնգզնգոցին։ Ինչ ես անում դու այստեղ։ Ինչ եմ անում ստեղ։ Հա, ինչ ես Ինչ անում։ եմ անում ստեղ։ Այս կինը ով էր։ Ցավը տանեմ, չեմ անում։ Ես այդ երեխայի հետ էի խաղում, հեռու սրտիդ։ Ես դե պրոստը չգիտեմ, խեմ եք էստեղ։ Խեմ եք էստեղ։ Ես քեզ եմ հարցնում, դու ինձ։ Բայց ցավը տանեմ, մեծ մարդ եմ, միտեղ հիշում եմ, միտեղ չեմ հիշում, չեմ ջոգում ինչ ա կատարվում այդպես։ Լսի, Սոս տղա, ես քեզ վերջի անգամ եմ հարցնում, ինչ ես անում դու էստեղ։ Խնդրում եմ, քել գնանք փիսիկս, քել կյանքս, քել գնացինք։ Աշխատի քնես։ Չեմ կարող։ Դե տենց չի լինի, պիտի քնես։ Լավ չի։ Լավ, դու արի կարակի կողքից։ Չեմ ուզում մենակ երթամ։ Պարկի, պարկի։ Լավ ա։ Դե փակի աչքերը։ Ինչ նորմալ է։ Սենց չի կարող շարունակվել, ես պիտի գնամ այստեղից։ Սպասի, միշտ համբերի։ Ո՞նց համբերեմ։ Իրար հետ կգտնենք, փաստաթղթերիդ կգտնենք, կգնաս։ Իսկ եթե չգտնենք։ Իրար հետ կգնանք դեսպանատուն։ Քեզ թուղթ կտամ, որ դու կարողանաս թռնես։ Բայց դեսպանատունը ո՞նց պիտի գտնեմ, ես չգիտեմ դա որտեղ է։ Ես քեզ կտանեմ, բայց արի հիմա սպասենք Սոսին։ Մեկ էլ տեսա մեքենան գտնվեց։ Քո փաստաթղթերը մեջ եղան, պրոբլեմ չի լինի դեսպանատուն դիմելու։ Բա որ չգտնվի։ Ես այսօր այդ հարցը կլուծեմ։ Այսօր։ Այսօր։ Մեկ անգամ այցելու դեպքում դուք կհամոզվեք, որ լավագույն սալիկները գտնվում են հենց մեզ մոտ։ Զանգահարեք 818 433 74 14։ Ապրես Թայք։ և երևակայությանը համապատասխանող զարդեր։ Ձեր ոսկու, արծաթի և պլատինումի դիմաց ձեզ կվճարեն շուկայի ամենաբարձր գները։ ԵՒ ամենակարևորը, այստեղ վճարում են կանխիկ։ Gold Express Pay։ Late payment, collection, առհասարակ դուք խնդիր ունեք կապված կրեդիտի հետ, մենք կօգնենք ձեզ։ Help Credit Repair, կվերականգնենք ձեր կրեդիտ սկորը, կմաքրենք պատմությունը։ Բարձր կրեդիտ սկոր Help Credit-ի հետ։ 424 433 30 30։ Help Credit։ Այցելեք և գտեք ձեր երազանքների կահույքը ամենամատչելի գներով։ Ալամոդա։ Համեղ, որակով և մատչելի։ Բարձրակարգ սպասարկմամբ աչքի ընկնող մեր գեղեցկության սրահում յուրաքանչյուր այցելուի կցուցաբերվի անհատական մոտեցում։ Միշտ գեղեցիկ և հմայիչ լինելու մեկ հասցե՝ Adore Me։ Այցելեք այսօր։ Սիրունս տուն ա եկել։ Ինչ գիտես։ Մեն մեքենան կանգնած ա։ Էլ լոկ աղջիկ ա, այ տենց պիտի ճիշտ վարժացնես, որ գնա գործի, դա Այսօր ինքը որտեղ է, որ Իմ հետ է, որտեղ սա հարցերը վերջանում են։ Ապա քեզ թվում է մենակ քո համար ա առա։ Ապա հիմա ինչ ենք անելու։ Սենց ամեն օր պիտի գանք անկապ նստենք ու թողենք, հա։ Գնաց գնամ։ Չէ, ապա, թարգել եմ։ Ապեր ես էդի նկատի չունեի։ Բայց ոնց որ լավ չես թարգել, որ այդ միանգամից մտքիդ եկավ։ Ոնց որ լավ լավ ես, հա։ Ապեր ես միշտ էլ լավ լավ եմ։ Ախպերս լավ ես գնամ մի հատ ֆռամ գամ, կարող եմ մի բան տենամ, մի բան պարզեմ, չգիտեմ։ Գնա։ Նայ կյանքս քեզ ուր եմ բերել։ Տենում ես։ Էս ինչ ա, Սոս, ինձ ինչ ես բերել էստեղ։ Այդ ցավը տանեմ, բերել եմ, որ սուրպրիզ անեմ, տունը թույն ռեմոնտ ենք անելու հիմա։ Դու լուրջ ես ասում։ Որս արել։ Ախի ես տղամարդ չեմ ցավը տանամ։ Դու տղամարդ, Սոս։ Ֆիզիկս նատուրի տենց մի արա։ Դրա համար է գա մի հատ պա կտելա ձերից հետ թռամ։ Աման նոր ա գային ու գնայր, թռնեիր։ Ես խի ա զանգում ինձ Յանը։ Ո՞վ ա։ Էն տունը մնացածն ա զանգում։ Ինչ ա ուզում։ Կյանքս ոնց նայում եմ, չի ցույց տալի ինչ ա ուզում, ցավը տանեմ։ Է։ Քել, Դե քել։ պատասխանի։ Քել, քել, գնացին, քեզ պես ինչ եմ սա քեզ ցույց տալի։ Քնած ա։ Կներես ինձ, ես իրոք ինձ այնքան վատ եմ զգում, ես իրոք չէի ուզենա, որ քո կյանք էսպես ներխուժեի ու խնդիրներ առաջացնեի քեզ համար։ Ամեն ինչ լավ կլինի։ Չէ, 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 բա ինչ ես ասում։ Ես կյանքիս մեջ չէի պատկերացնի, որ այս տեսակ իրավիճակում կհայտնվեմ, ախր առանց գումար, առանց փաստաթղթերի ոնց էսպես կլինի, Աստված։ Ասում եմ լավ կլինի ամեն ինչ։ Այս դժվար պահին միակ մարդը, ում ես վստահում եմ, դա դու ես։ Հետո այս պատմությունները ժպիտով ես հիշելու, խոսք եմ տալիս։ Դժվար թե ժպիտով հիշեմ։ Ես քեզ ասացի, որ լավ կլինի։ Իսկական ընկերները նման իրավիճակում են հայտնվում։ Լավ, ես դուրս գամ, որ ընկերուհիդ արթնանա, ավելորդ չլարվենք, հա։ Չէ, չի արթնանա։ Չէ, ճիշտ կարթնանա, ես ճանապարհելու եմ իրան, դու կարաս հանգիստ մնաս։ Բայց այդպես համոզված ես, որ ճիշտ է։ Դե Լավ։ Անցի, անցի։ Անցի, տես քեզ ուր եմ բերել։ Տենում ես։ Երկրագնդի վրա ինչքան կաֆել մետաղ կա, հորս արև սախստե կա։ Ընտրում ես, մեր կայֆդ, մեր տունը հավաքում ենք, այդ տունը մնացածին տենաս, ինչ դա տունը սարքե։ Հորս արև, բա մենք ումից ենք պակաս, սա հատանում։ Հիմա դու լուրջ ես ասում։ Հորս արև, կյանքս որը ընտրում ես, տանում ենք, խփում ենք։ Դաժե քեզ ուրիշ բան էլ ասեմ։ Եթե լավ բան կու հավանես, կարող մի բան է մորը վրա խփեք այդ, հա։ Տղի, հա։ Որից ցույց հումոր եմ անում։ Սոս մի րոպե, հա։ Այնքան խոսեցիր, մոռացա։ Դու չես մոռացել, որ մեր տունը բարձած տուն է։ Մենք հիմա որ վերանորոգում ենք, բա հետո։ Այ ցավը տանեմ, լավ բան խփենք, դու ումից ենք պակաս, վայել ենք, քել, քել, անցի առաջ նայեցի։ Էս եմ ուզում։ Էս եմ ուզում։ Շահին եմ ուզում։ Էս իմ սիրուն խանութ ա։ Աստված իմ, բլա, էս էլ եմ ուզում, Սոս, էս Սոս։ Ամբողջը ուզում եմ։ Այ ցավը տանեմ, քեզ մի քիչ տեսած պահի, հորս արև։ Դե քեզ ինչ տեղ եմ բերել։ Ապրես թայլ եմ բերել, հորս արև։ Շատ սիրուն խանութ ա, չեմ կողմնորոշվում որը, որովհետև բոլորը սիրուն ա։ Այ ցավը տանեմ, դու իմ հարցում ես նույն բանը ասում։ Գիտես, Սոս, դու իմ կյանքում կատարած ամենավատ գնումն ես։ Քեզ ապրանք եմ այ ցավը տանեմ։ Դու իմ խաղալիքն ես, փափուկ խոսող խաղալիք։ Հիմա ո՞ր մեկը։ Դե չգիտեմ, սպասի նայեմ, ամբողջը շատ սիրուն ա տեսականիները, չեմ կողմնորոշվում, գլուխս պտտվեց։ Բայց ցավը տանեմ, նայ, արագացա ուշանում է։ Լսում ես, դե արի, արի որ խոսանք, դու պարտավոր ես գաս, արի մի բան անենք։ Հա։ Բարև ձեզ։ Բարև։ Կարող եմ ներս գալ։ Խոսալու բան կա։ Այո, որս տեղ հարմար չկարծնում։ Ունեց։ Ես փնտրում մի աղջկա։ Ստեղ։ Հնարավոր է։ Իհարկե, Էս աղջիկ։ Արունատ։ Էս էդ Վիկան ա։ Վիկա էլ անունն ա հենց։ Ճանաչում եք։ Մի րոպե, Արենա, գնա մենք խոսանք։ Մի րոպե, քուրիկ ջան, դու Վիկային հանդիպել ես։ Դե հա, էս տանը։ Էս տանը։ Տանը չէ, Բաքուն, Բաքուն։ Հիմա տանը թե Բաքուն։ Իսկ ավելին ասեմ, էս տանը ընկերոջս խալաթը հագին։ Ասեցի ներս գնա։ Ես այդ աղջկան տեսել եմ դրսում։ Մի րոպե, մի րոպե։ Բայց աղջիկն ասել։ Ես ձեզ ինչ ասեցի։ Տեսել եմ դրսում։ Մեր խոսակցությունը ավարտված է դուրս։ Յա, էս Թումիր ա, ախպեր ես։ Չէ, Թոնիր ա։ Հա, էլի Թումիր ա։ Հա, լավ, լավ։ Բայց նայ կնդրում։ Սոս ջան, էսի խորոված անելու, հաց թխելու, գաթա թխելու, ինչ ուզես կարաս անես սրա հետ։ Էսի հայկական, ավանդական Թոնիրն ա։ Ապե շատ լավ բան ա։ Ապե կարամ խորոված անեմ սրա մեջ, ընկեր որ հայտարարում։ Հետս միս բերեմ խորոված անեմ, ցավը։ Ցավը տամ, դու նախօրոք զանգի գալուց, միսն էլ ամեն ինչն էլ տեղում կլինի։ Վсё, գնացի, դեռ սպասում եմ, չուշ։ Հասկանալ։ Բայց հեր ասար որ դրսում ես տեսել։ Դու մի խառնվի։ Բայց ո՞վ էր այդ տղեն։ Ինչ իմանամ ով էր, դրա համար էլ ոչ մի բան չասեցի։ Հիմա գուցե այդ աղջկա ծանոթն ա։ Լավ, արի վերջացնենք, ոչ մեկ չի կարող ասի գուցե, գուցե, արի ավելի լավ ա սուրճ դիր։ Սոս, գիտես ինչ եմ մտածում։ Ասում եմ, եթե պիտի բաղնիքի կաֆելը փոխենք, դե արի դիվանն էլ փոխենք։ Բայց դիվան ի՞նչ կապ ունի կաֆելի հետ։ Դե որ սիրուն լինի, ընդհանուր տան մթնոլորտը փոխվի։ Բայց դե ոնց որ տենց էլ չընտրեցիր էլի ոչ մի բան։ Պիտի մի անգամ էլ գնանք Սոս, որովհետև չկողմնորոշվեցի, տեսականի շատ-շատ էր կաֆելների։ Մի անգամ էլ գնանք, հա։ Հետո Ալամոդա կահույքի մասին եմ լսել, շատ հետաքրքիր, շատ գեղեցիկ կահույքի սրահ ա։ Արի գնանք մի հատ նայենք, ասում են շատ լավ տեսականիներ ունեն։ Կնայենք մի հատ, կտեսնենք, եթե մեր տան համար հարմար եղավ, մի հատ դիվան կառնենք, ինչ ես ասում։ Ինչ ասում եմ, ասում ես է։ Գնա։ Հատ Սփաթ կաֆե, համի և որակի համատեղում մեկ հասցեում։ Հասցեն 509 East Broadway Glendale։ Զանգահարեք 818 548 82 62։ Կվերականգնենք ցանկացած մոդելի մեքենա։ Տեխնիկական անսարքությունից մինչև բրեյքների փոխարինում նորով։ Klaxon Pro անվտանգ երթևեկությունը թող լինի ձեր ուղեկիցը։ Միամոր ծաղկի սրահ, բարձրակարգ սպասարկում և ամենահարմար գները շուկայում։ Պատրաստում ենք սիրով բնական թարմ մթերքներից։ Nelly's Bakery Kitchen and Catering։ Հեռախոս 818 453 81 14։ Այս ուրիշ բան։ Խաշլամեն բերեք։ Ինչ ես նստել, զանգի հորդ։ Old Գյումրի։ Կարող ա կնիկս Գյումրի եղել ա։ կարող է։ Ճկուն համակարգ կարող եք պատվիրել նաև օնլայն և վերցնել ձեր պատվերը խանութից։ Առաջարկում ենք նաև մեծածախ գնումների համակարգ, պատրաստ ենք համագործակցել այլ ընկերությունների հետ։ Մեզ մոտից կարող եք գնել խաղեր ամենատարբեր տարիքային խմբերի համար։ Stack California։ Ընտրության մեջ որոշում կայացնելն է պրոբլեմ, իսկ կրեդիտը ընդհանրապես պրոբլեմ չի։ Հա, բայց ես տուրիստ եմ, ինձ ով ավտո կծախի։ Կարող է Ամերիկայում դուք տուրիստ եք, բայց Car Star Motors-ում դուք citizen եք։ Car Star Motors։ Հա։ Ալո։ Աղջիկը ճանաչում ա Վիկային ապա։ Անունը տվեց մի քանի անգամ։ Ինչ աղջիկ։ Քո, այն որ 5 ժամ կպցնում էիր, հետո ասացիդ պես խելոք-խելոք գնաց տուն։ Է, նորություն չես ասում։ Ես էլ գիտեմ, որ դրա հետ ա։ Դու էլ գիտես, որ դրա հետ ա։ Ապա ոնց անունը քսան կտա չկա։ Լավ, կմտածեմ։ Արա հասկանում ես։ Անունը տվեց։ Ասաց Վիկան։ Ա, ինչ ես ասում, ինչ ես խոսում։ Որտե՞ղ ես գիտեր, որ անունը Վիկա է։ Ուրեմն խոսացել են, չէ՞ իրար հետ։ Խոսացել են, աղջիկը դուրսն ա գնացել, լացել ա։ Ախպեր, կարում ենք հետը խոսանք։ Կարում ես անենց անես, ես այդ աղջկա հետ առանձին խոսամ, դու պետք չես։ Հա, այդ առանձին հաշիվ ա։ Սպասես, հեսա հաշվեմ, ասեմ քեզ։ Էս խանութ չի, էս թանգարան ա։ Կյանքս հələ անի աղվորցել է, սենց ավելի սիրում ա երևում։ Է, շատ ես խոսում։ Ու էս ինչ լավն ա։ Կանանչ, սիրում եմ էլի, դոլարը կանանչ, պլանը կանանչ։ Գնա, հա։ Հիմա ինչ լավն ա, նայ։ Կաման, այդ ցավը տանամ, 500 պաունդ ես կջարդես։ Էս ինչ լավն ա, մարդ պատմա վրան չի ուզում հելի, ոնց որ ուկրաինացի աղջիկ հելի։ Ինչ ես խոսում։ Այ ցավը տանամ, երազում եմ, թող երազեմ էլի։ Գլուխ տանի քեզ։ Մարդ իրավունք չունի երազի։ Չէ։ Ուղղակի երազում եմ։ Էս ինչ լավն ա, հələ սպասի տեսնեմ։ Էս ինչ լավն ա։ Oh my God։ Սոս, արի մոտս։ Արի մոտս։ Այ ցավը տանեմ, մարդ պետք ինչքան անճար ալի, որ կողը պարկի։ Շատ ես խոսում, արի մոտս։ Լավ, լավ, պարկում եմ։ Մարդու խայտառակ կանես։ Մի գիվրես պարկի, դու խայտառակ չես։ Նար, ամոթ ա։ Այ ցավը տանեմ, ինչն ա ամոթ։ Մարդ իրավունք չունի կնգայտ մի քիչ լկստվի։ Վայ։ Հա։ Դրա համար է տեսնում եմ, թե տանը ոնց ես լկստվում։ Տանը հարմար չի, մթնոլորտն էլ չի տանը։ Ա, բա, մթնոլորտն էլ բան չի։ Ճիշտ ա, դրա համար դրսերն ես անում։ Կյանք մի հատ բան խնդրեմ։ Հա։ Արի մի հատ ոտու գլուխ պակ, դրանք կտես ոնց ա, հա։ Էդ ինչի։ Կգնաս աղջիկներիդ հետ կատակ։ Խայտառակ։ Ինչ ես անում, այ տղա։ Տելևիզոր եմ նայում, այ ցավը տանում։ Չի։ Այ ցավը տանում, ինչ լացնում ես։ Ինչի ամոթ ա։ Վայ, վայ։ Էդ ինչ ես անում։ Արդեն արձանի հետ ես ինձ դավաճանում։ Անամոթ։ Ինչ տիպ ես, այ դևինգի առաջ։ Դու ինչի ես շուտ արթնացել։ Դե դուռը զանգեցին, ես էլ արթնացա։ Լավ, իսկ ինչի ես մեջ ընկնում, երբ որ ես խոսում եմ։ Իսկ դու ինչի ես ասում, որ չես ճանաչում այդ աղջկան։ Ես ինչ իմանամ ով ա։ Կարող է այդ աղջկա ընկերն էր, միթե չէր ասում, որ ընկերս ա ինձ կանչել Ամերիկա։ Հա, այդ էլ ընկերն ա։ Հա, մեզ ինչ։ Okay, մեզ ինչ։ Գնանք ման գալու։ Ես բան չեմ կորցրել, որ ուզենամ գնամ ման գալ։ Ես եմ տանը մնամ։ Ուզում եմ քեզ ռեստորան հրավիրեմ։ Իսկ ես ուզում եմ քեզ գրկեմ, տունը նստեմ։ Իսկ ես ուզում եմ, որ դուրս գանք։ Իսկ ես ուզում եմ քեզ գրկեմ, նստեմ։ Վայ, դե գնացեք, գնացեք էլի։ Համեցեք, ձերդ գերազանցություն։ Ձերքը տուր, շուտ արա, ես ինչ մեկ է։ Այ ցավը տանեմ, սես մեքենա, Google-ով խպես չի բերի, սա ես մենակ լոսում սոսոն ունի։ Այ տղա, իմ համար մի հատ կարգին մեքենա գներ։ Քո համար, քեզի ավտոբուս ա պետք, այ ցավը տանեմ, մեքենան ինչ պետք է անի։ Դե վերջացու, գնացին։ Դե հերի վերա գալիս եմ կյանքս։ Ուր։ Մե ցակոյնտենամ գամ։ Ինչի համար։ Լոյերա չեմ ասել, այդ գործով հանդիպեմ գամ, այ ցավը տանեմ, այնքան ես հարցնում, վայ։ Շատ չուշանաս, նայ, հա։ Չէ, այ ցավը տանեմ, ինչ տանեմ, քետ, քետ, քետ։ Ոնի, ոնի, դուն ինձ մոտ, իմ սիրտ երկար։ Ոյ, հորս սարը վախս բռնիկ։ Դե լավ է։ Ուր է աղջիկը։ Ո, Վիկան աղբեր։ Հա, Վիկան։ Սաքոյի մոտ աղբեր։ Իսկ Սաքոն ո՞վ է։ Հարևանը, ցավը տանեմ։ Ոնց։ Ուզում ես ասես Վիկան հիմա ստեղ է։ Հա, հորս սարը երեկ ստեղ էր աղբեր։ Իսկ այսօր։ Հո, չոտը աղբեր, չոտը ցավը տանեմ։